Alors aujourd'hui, on a collaboré avec Tourisme, le projet Solidarité Arménie. On est 7 Français à être venus en France avec des bénévoles de CASA. Pour organiser ce tournoi de foot, pour que les jeunes du centre-ville de Gyumri et de Ani puissent se rencontrer et jouer ici au football. Ne pas d'arrêt de ma quelle belle football, vous pouvez faire un peu de temps à ma fille et à la fin de la vie, mais je vais faire un peu de temps à ma fille et à la fin de la vie. Créer un événement sportif organisé par une fondation qui puisse occuper les jeunes toute la journée pour sur un point de vue sportif. Voilà, et ensuite pour un travail d'équipe. Բադարն է սպորտային միջոցառում կազմակերպել, որպեսզի կարողանան միասին համագործակցելով երեխաները կարողանան ինչ-որ բան անել միասին։ Ինքը շարունակական է դինելու նման միջոցառումը։ Moi j'aimerais bien que ça puisse prendre une forme de coupe Annie chaque année, la coupe Annie de 2012, la coupe Annie 2013. Donc ça pourrait être vraiment intéressant que l'année prochaine il y ait un projet comme ça, et si j'arrive à pouvoir le gérer de France, ou pas le gérer, mais en tout cas essayer de manager ça de France pour que ça puisse marcher pour l'année prochaine, j'aimerais beaucoup. Ouais. Ես շատ կուզենալ, որ ամեն տարի սա կրկնվեր, օրինակ, ասենք Անիի կավածին 2012, Անիի կավածին 2013, ինքը նրանք դեմ ֆրանսիայում, բայց նրանք ուզենային անպայման հետևային, եւ որ սա շարունակական դիներ այս ծրագիրը։ Հիմա ի՞նչ թիմ է մրցակցում, այստեղ խաղադարձում ֆուտբոլի էկիպը։ C'est CASA contre les Young Boys. Alors les Young Boys, je crois que c'est des jeunes de Gyumri et CASA c'est l'équipe des ados qui font partie de CASA. Ուրեմն խաղում են հիմա CASA հիմնադրամի CASA-ի թիմը եւ խաղում է Young Boys կենտրոնի երեխաները։ Եվ այդ թիմի մեջ ընդգրկվածները ոչ դպրոցներից են ասնակավացված։ Այս դպրոցի կոնկրետ աշակերտներն են, թե նաև դեմոնտ էսկե լեզելը դոնսեգի զեկի, par exemple, ce sont les élèves de cette école là. Je dis ça, je sais pas. Honnêtement, on a mis des affiches dans les écoles autour ici et des affiches dans des écoles au centre-ville, mais on ne sait pas réellement d'où viennent les enfants. Ils nous ont appelés au téléphone, on a pris leur nom et voilà. Ուրեմն նրանք թատրոնի դիմացը նրանք ստենդեր աֆիշներ են դրել եւ ուղղակի բաց հայտարարել են, որ նման բան է տեղի ունենում եւ նույնը այստեղ։ Նրանք ֆիլմը երեխաները որտեղից են եկել։ Ուղղակի քաղաքում մեծ հայտարարություն են արել եւ երեխաները եկել են զանգահարել են այդպես են եկել։ Ոչ տարիքային խմբեր հիմնական ոչ հասարակություններ։ De 13 à 17 ans. 13-ից 17 տարեկան։ Եվ ֆինանսավորումը այս դոկումենտացի ով է իրականացնում։ Elle finance monde cette erreur. On a avant de venir en Arménie, nous on a fait en sorte de gagner de l'argent en vendant des choses pour faire un petit budget pour arriver ici. Et c'est le budget du projet Solidarité Arménie qui paye le tournoi. Ուրեմն կամավորները նախքան էստեղ գալը, որը ներգրավում են Հայաստանի համերաշխության կազմակերպությունը, այնտեղ նրանք մի փոքր բաներ են պատրաստել եւ վաճառել են, գումար են կուտակել ու այդ գումարից եկել են այստեղ իրականացնում են այս ծրագիրը։ Եվ ի վերջո հաճույք դեմ, որ այսօր նաեւ բնապահպանական խնդիրներ են ծրագրելու։ Այս խնդիրը կարելի է parler aussi un peu des questions écologiques, ouais. Des questions que vous devez aborder aujourd'hui. On va demander aux enfants de faire des équipes, comme des équipes de foot, et chaque équipe va devoir aller ramasser tous les déchets autour du stade, et même on va s'étendre un peu sur le quartier, et celui qui ramènera le plus de déchets aura gagné un prix, on a des prix pour ceux qui ramènent les déchets. C'est pour sensibiliser les personnes à ne pas jeter leurs déchets de partout dans la rue. Ուրեմն երեխաները թիմերը կփաժանվեն այստեղ ու հետագայում այս խաղից հետո իհարկե նրանք սկսեն մատրման աշխատանքներ այստեղ կատարել, այս տարածքում ինչպես նաև մի քիչ ավելի կգնան ու այն երեխեքը, որոնք ավելի շատ աղբյուր հավաքեն, նրանց համար բան կա։ Այսինքն այս ինչ որ ցողական բան է, հետագայում սովորեն աղբյուր չհապել չնետեն։ Այսպես է, c'est en même temps aussi éducation, c'est un événement d'éducation pour créer puisse ne pas jeter les déchets. Ouais, c'est une journée aussi de sensibilisation et d'éducation pour ne pas jeter les déchets dans les rues, parce que ce qui nous choque énormément depuis qu'on est arrivé, c'est qu'on voit tout le monde, quasiment tout le monde, jeter leurs déchets par la fenêtre, par leur voiture, on voit plein de déchets de partout et on voulait vraiment sensibiliser.
ժենատան։ Այո, կարող եք մենք տեսանք որ յուրաքանչյուր մարդ այդտեղ թեյի պատուհանի դռնից ուղղակի քայլելով ծափում էին տանը եւ ուզում էին որ պիսի մի քիչ նրանց թեյի այդտեղ փերը մի քիչ ուսուցանեն։ Եվ իմ վերջին հարցը հաղթող թիմերին այսպես ցանկա բարգեւադրում բան նախատեսված է ֆուտբոլի փոխլեզ եկիպ գանյան։ Mais alors on a un partenariat avec d'enfants là, il y a tout plein de jeux d'enfants. On est en partenariat avec eux donc on est en partenariat avec eux pour ils nous ont offert la possibilité de venir avec les trois équipes gagnantes du match de venir à 6h là dans aujourd'hui jouer là-bas pendant une heure et ils nous offrent les desserts aussi gratuitement. Donc ուրեմն համակորզակցում են հրաշների աշխարհ կաֆե, ռեստորան կամ երեխաների կենտրոն։ Ահա, այդ գիտեմ, Վարդան Ղուկասյանի սա։ Ուրեմն համակորզակցում է այդ կարողնակը երեխաների համալիր, հա, երեխաների ինչ-որ կաֆեի հետ ու երեք խումբ, որը պիտի հաղթի, ժամը 6-ին գնալու են այնտեղ, դուք եք կարող եք գալ ու այնտեղ պետք է 1 ժամ խաղերից օգտվեն, ինչպես նաև թե դուք պիտի դիրքերից։ Շատ շնորհակալություն։ Ահա, եթե ավելի ասելու բան ունեք, ասեք։ Անուն ազգանուն է, եթե կարելի է, նոն է պրենոմ։ Ինգրիդ Ջուբեր։ Ինգրիդ Ջուբեր ու ոչ կազմակերպությունն է, միապես ասեք, որ ունենք Solidarité arménienne. Հայկական համերաշխություն կազմակերպություն։ Շնորհակալություն։ Կուզեիք հաջողակի կազմակերպել նման ֆուտբոլային։ Ահա, իհարկե, քանի որ մեր ընկերությունն ավելի ամրապնդվում է, նման խաղերը մեզ օգնում են, որպեսզի ավելի լավ դասավորենք մեր հմտությունները։ Սպորտած է ձեզ, որն է ամենաշատը սիրում։ Ֆուտբոլ, երևի ֆուտբոլը։ Ֆուտբոլը, ինչու՞։ Ֆուտբոլը։ Ասենք խաղի հոկեյ։ Ազատություն։ Հաջույք եք ստանում ամեն խաղից։ Ամենասիրած ֆուտբոլիստները ձեր։ Լեմպարդ, Պետրչե։ Իսկ կոմանդը հետևում է ֆուտբոլային։ Manchester United։ United։ Յուրամովսյան, Մեգե, Անդրանիկ Պարիգյան։ Մեգե, Սիրակ հավակականը Գերմանիա, Ֆրանսիա, ու Անգլիա։ Սիրակ հավակականը Հավակականը Իսպանիա։ Սիրակ։ Սիրակ Բարսելոն։ Մեսի։ Մեր խմած առաջի գոլն են վերելու են կազմակերպիչներին։ Մենք ենք խփենքա։ Այն դրանա գոնց է։ Մենք ուտի իմանը արա։ Շնորհակալ։ Անդո